można być się w pomocy. Mimo si, spad numer na zna dokanze. Hej, a odke hen čumel odar barelov. Je dide gang nadze, oče čac nachen tri arče, da zu dumne. Aj sinken hajucan vera cumne. Der adem kareli en karve, hay en giru gira kanucu, hay kakan de prot unenalo. Ինքան կագին ուսուցիչ, այն մայքոս ու գործը,
Սերմներդ պատության պիտի հիշենք վարունը և հիշեք այն ազգը, որ գիրուն ինամայդ երկյող չունի։ Հավիտ
Թնդունու պես այոս պարի։ Դու դեր ջերազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռանելու, պարի միջը ողջ հայրին դու ամբարես, և այս պարը մասին առանձին պարես։ Yeah.
մենք պտտվեց էին մեր մանկության մորորակի շորջը։ Այսօրը մանկապարտեզ ու մանկացրած մեր մանկության տարիների վերջին կանգառն է, որի մեջ խնձուցի ծաղկա երկ ու ժիպին։ Նաև աշխարհի գույնն են մանկությունը և ու հրաշքները։ Առաջին անգամ մանկապարտեզում մենք իմացանք, որ տարն ունի ալույս։ Դարձանք տարաճա ունած, սովորեցինք մեսրոպյան գիրը, հայոց այգուբենը։ Սովորեցրել եք լինել ազնի, ուշի տակ, ճշմարտը խոսում ամեր։ Սովորեցրել եք լսել և ապահով հորինել հեքիաթ, ես մեր հորինած հեքիաթները թողնում եմ ձեր ուշերում։ Давайте скажем спасибо этому великому
Thank you.
խախտելով ավանդույթը արեգակի հիմնով մեր սիրելի երեխաներին կողջունի մեր սիրելի Նատալին, որը եղել է առաջին արեգակցին։ Show.
ճանապարհում եմ դպրոց մեր սաղերին, ասում եմ լավ, էլ ինչ սերունդ պիտի ունենանք, կամ ինչ ծրագիր պիտի մշակենք, որ այսքան ոգով կատարելուց հետո հաջորդ սերունդը հանդես գա։ Այո, մենք միակն ենք մեր հայացքը, միակն է հավատացեք։ Ինչքան էլ որ կատարվի մանկապարտեզից դուրս, ինչ է կատարվում ձեր տներից եւ այլն եւ այլն, մենք մեր տների ներսում մեծացնում ենք այսպիսի հայերի։ Հավատացեք, մենք անկոտրում ենք, անպարտելի։ Նստած մտածում էի, թե լավ, այս բալիկներին, որ այսքան սեր ենք տվել, այսքան գուրգուրել ենք, այսքան դաստիարակել ենք, լավ, չկան այնպիսի, թող ինձ ներեմ բոլորը, այնպիսի, սենց մի ատեսակ, մի գծով, կերված մշակութային կենտրոններ, թե հաստատություններ դպրոցական, որ այս ոգին չկոտրվի։ Ինչու ենք մենք կոտրվում։ Կոտրվում ենք, որ մեծանում ենք, ոչ։ Կոտրվում ենք, որտեղ մեզ կոտրում են։ Դրա համար բոլորի ընտանիքների խաղաղություն եմ ցանկանում։ Ուզում եմ, որ բոլորը այնքան ջերմ լինեք, որ կարողանաք ձեր սերը մեկ վայրկյան անգամ չպակասեցնել այս հրաշքների հանդեպ։ Հաշվի չառնեք, խնդրում եմ, ինչ է կատարվում դրսում։ Մի բարկացեք, մի թերացեք, տվեք ձեր հոգուսերը մեր երեխաներին։ Բարձր ասեք, գիտեք։ Այո։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում եւ շնորհավորում եմ, որ դուք այսպեսին եք։ Ուսում եմ ամեն ինչ լավ կլինի մեր երկրում եւ մենք այսպես թևակով չենք կանգնում, չենք խոսի։ Շնորհակալ եմ բոլորին։
օրով, առավոտից զորով, արթնանալով քնից, դուրս եկա ես մեր տնից, տես որն եմ ուսիս, նոր պայուսը թիթիս, մեջ տարբեր տարբեր մեծ ու փոքր կնակը, օդի Հաղերին բակի էլ ոչ ինչ չխանգարի, ես տես չունեմ։